Մեկ ապատերեկատվություն տարածողը Նիկոլ Նաով 2.5 տարի խաբել է ժողովրդին, ամեն առավոտ սուտ ասել, պատերազմի 45 օրերի ընթացքում սուտ ասել, հիմա էլ շարունակում է սուտ խոսել, ես երկրում ապատերեկատվություն տարածողը, հետի Նիկոլնա, ինքը սաթերի թակավորն է, այսօր է փորձում է խաբի ժողովրդին։ Տեսեք, Նիկոլին, եկեք չմեկնաբանենք, Նիկոլ չկա այդպես։ Երկրում անիշխանությունը, կա միակ ֆեյքերի պարագլու։ Եկեք խոսենք անելիքների մասին, եկեք խոսենք մեր երկիրը ոնց ենք այս իրավիճակի ժամանակ։ Հերացի, դավաճան, հերացի, դավաճան, հերացի, դավաճան, հերացի, դավաճան, հերացի, դավաճան, ես ասեցի, եթե ինչ-որ հեռանա պաշտոնը կհեռացնեմ։ Այս մեր անձնական բողոքի զանգվածային ակցիաների միջոցով պետք է այնպես անենք, ու այդ ճանապարհին ենք, արդեն այսօր Նիկոլի հրահանգները չեն կատարում բազմաթիվ պետական մարմիններ, շարունակելու են նրանք չկատարել եւ Նիկոլը մնալու անդեղ նստած իր ֆեյքերի հետ։ Այսօր այդ ճանապարհին ենք ու այդ օրերը հեռու չեն։ Այսօր մշակութային գործիչները նշում էին, որ վճռական քայլերը ստեղծության չեն ակցիաների միջոցով։ Պետք է այնպես անենք, ու այդ ճանապարհին ենք, արդեն այսօր Նիկոլի հրահանգները չեն կատարում բազմաթիվ պետական մարմիններ, շարունակելու են նրանք չկատարել եւ Նիկոլը մնալու անդեղ նստած իր ֆեյքերի հետ։ Այսօր այդ ճանապարհին ենք, ու այդ օրերը հեռու չեն։ Այսօր մշակութային գործիչները նշում էին, որ վճռական քայլերը ստեղծության չեն տեսնում։ Ինձ անընդհատ մենք մեզ բոլորիս, մեր շարժման բոլորին, պատասխանատուներին անընդհատ ստանում ենք նամակներ, կոչեր, որ անհրաժեշտ է դիմել գործողություններին։ Մենք համաձայն ենք մեր քաղաքացիների հետ։ Հիմա մենք ունենք գործողությունների շարք, այս պահին էլ այս երթը բխում է այդ շարքից։ Մենք ամեն երեկո նաև ունենալու ենք հարթակ, յուրաքանչյուր օր երթերից հետո հավաքվելու ենք, քննարկելու ենք մեր անելիքները, մեր գործողություններով հանգիստ եղեք, հասնելու ենք դրան, բայց Նիկոլի սադրանքներին չենք տրվել։ Նիկոլը այնքան սրիկայա, որ իմանալով մեր հանրահավաքի նշանակած օրը, այդ օրը հայտարարեց սուկ, 45 օր ինչի սուկ չէր հայտարարում։ Այսինքն նույնիսկ սուկն է օգտագործում իր քաղաքական նպատակների համար։ Վարչապետ ընտրելու համար անհրաժեշտ է, դուք ասել եք արդեն ձեր ծրագիրը, խորհրդանական պատգամավորների ձայնը իշխող խմբակցություն հետ օրինակ քննարկումներ կան, որ այդ պատգամավորները միանալու սատարեն ձեր քննարկումներին։ Իշխող խմբակցության պատգամավորները գերի են ընկել Նիկոլի ձեռը, ամեն յուրաքանչյուր հարմար առիթի իրանք պետք է ազատվեն այդ գերությունից, մենք իրենց այդ առիթը եւ հնարավորությունը կտանք։